Հաղորդավարուհի Լիլիթ Մուրադյանը բավականին ակտիվ է համացանցում, նա գրեթե միշտ Instagram-յան հարթակում ցույց է տալիս իր ու իր ընտանիքի առօրյան ու ժամանցը։ Այս անգամ հաղորդավարուհին Instagram-ի edge story հատվածում դժգոհություն է հայտնել կեսգիշերն անց կատարված հրավառության վերաբերյալ։ Լիլիթի խոսքով հրավառությունն այնքան ուժեղ եւ անմարդկային ձայնի է եղել, որ լսվել են երեխաների լացեր։ Լիլիթը նեղ սրտաց հայտնել է, որ մենք ապրում ենք տենց անասունների կողքին։ Նշենք, որ հաղորդավարուհին շատ անկեղծ է իր հետևորդների հետ։ Նա նաեւ հետևորդների կողմից հնչեցված անձնական հարցերին է պատասխանում։ Վերջերս իր հարցազրույցում Լիլիթը խոստովանել էր, որ ամուսնու հետ շատ դժվարություններ են հաղթահարել։ Հաղորդավարուհի խոսքով թեև ամուսինն իրենից բարդ բնավորություն ունի, սակայն նրանք կարողանում են հաշտ ապրել.